Հրախոսազրույց է կայացել Ռուսաստանի և Ադրբեջանի նախագահների միջև ռուսական կողմի փոխանցմամբ։ Վլադիմիր Պուտինն ու Իլհամ Ալիևը քննարկել են գործնական միջոցները ուղղված երկկողմ հայտարարություններին համապատասխան Հարավային Կովկասում անվտանգության և կայունության ապահովմանը։ Ադրբեջանի օմբուդսմենի պաշտոնական ներկայացուցիչներն այցելել են Բաքվի թիվ 1 քրեակատարողական հիմնարկ, որտեղ պահվում են հայաստանի քաղաքացիներ։ Այս մասին հայտնել է Թուրան գործակալությունը վկայակոչելով պաշտոնական հաղորդագրությունը։ Աղբյուրի համաձայն ճաղերը ետևում պահվող հայերին տրամադրվել են մեջբերում իրենց իրավունքներին վերաբերող իրենց լեզվով օրենսդրական ակտեր։ Հայաց գերազմագերիները Ադրբեջանի մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի հավաստմամբ մեջբերում որևէ բողոք չունեին։ Ադրբեջանի վարչապետ Ալի Ասադովը Միլի Մեջլիսում հայտարարել է, որ կառավարությունը ծրագրում է մինչև այս տարվա վերջը սկսել Լաչինի բնակեցման գործընթացը։ Ասադովի խոսքերով Զաբուխ ու Սուս գյուղերում կբնակեցվի 296 ընտանիք։ Բերձոր քաղաքը Աղավնոն ու Սուսը Ադրբեջանին են անցել 44 օրյա պատերազմից հետո ստորագրված 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարության համաձայն անցյալ տարվա օգոստոսին։ Չինաստանի նախագահ Սի Ցինպինը մարտի 20-ից 22-ը պետական այցով կժամանի Ռուսաստան կողմերի տարածած հաղորդագրության համաձայն բանակցությունների օրակարգում ռուս-չինական գործընկերային հարաբերությունների հետագա զարգացման և ռազմավարական փոխգործակցության արդիական հարցեր են։ Սլովակիայի կառավարությունը հավանություն է տվել Ուկրաինային խորհրդային արտադրության մի 29 կործանիչներ փոխանցելու առաջարկին։ Նախորդին Լեհաստանի նախագահը ևս հայտարարել էր Կիևին 4 մի 29 նվիրաբերելու Վարշավայի պատրաստակամության մասին։ Սլովակիան մի 29 փոխարինում է ամերիկյան F-16-ով, մինչ դրանք ստանալը երկրի օթային տարածքում պարեկություն կիրականացնեն հարավային Չեխիայի ռազմաօթային ուժերի ինքնաթիռները։ Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը հայտարարել է, որ Ռուսաստանը երկարաձգում է գործարքը, որը թույլ է տալիս Ուկրաինային հացահատիկ արտահանել իր Սևծովյան նավահանգիստներով ևս 60 օրով։ Ռուսաստանցի պաշտոնյայի հայտարարությունը հնչում է գործարքի ավարտից 1 օր առաջ։ Թուրքիայի և ՄԱԿ-ի միջնորդությամբ պատերազմող երկրների միջև կնքված այս գործարքը կարող է երկարաձգվել միայն Ռուսաստանի համաձայնությամբ։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանը հայտարարել է ՆԱՏՕ-ին Ֆինլանդիայի անդամակցության հայտի Անկարայի կողմից վավերացնելու գործընթացը սկսելու մասին։ Թուրքիայի առաջնորդը շեշտել է, որ ֆիննական կողմը կատարել է ստանձնած պարտավորությունների մի մասը և Անկարան պատճառ չի տեսնում վավերացման գործընթացը հետաձգելու համար։ Ֆինլանդիան հյուսիսատլանտյան ռազմական դաշինքին անդամակցելու գործընթաց է սկսել հարևան Շվեդիայի հետ միասին։ Ստոկհոլմի դիմումը վավերացնելու դիմաց Անկարան մի շարք պահանջներ է առաջ քաշել, այդ թվում Էրդողանի վարչակազմի ընդդիմախոսների արտահանձնում։